Հայաստանը հապկից է նեղացած, Ռուսաստանը Հայաստանից է նեղացած։ Ասում է, մենք առաջարկում էինք Արցախի կարգավիճակի մասին կետը թողնել հաջորդ սերունդներին։ Մենք միջնորդում էինք հակամարտության խաղաղ լուծում։ Մեկ էլ Նիկոլը գնաց Պրահա ու ասաց, թե Արցախը պատկանում է Ադրբեջանին։ Ռուսաստանը միշտ դա է ասում, իդեպ, ասում է, դուք եք ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, մեզ չեք էլ զգուշացրել, թաքուն, մեզնից ինչ եք ուզում։ Մենք առաջարկել ենք խաղաղ լուծումներ 20 տարի շարունակ, որոնցից ոչ մեկով Արցախը Ադրբեջանի կազմում չէր լինելու։ Ես ուզում եմ ոչ թե Ռուսաստանի դերակատարումը որևէ ձևով թերագնահատենք կամ գերագնահատենք, այլ նայենք ռեալ։ Եթե Ռուսաստանն ուզենար Արցախը հանձնել, եկը թողներ Ալիևը դեռ 20 թվականին գրավի։ Մեկ է, Նիկոլը մի քանի անգամ մերժել էր Պուտինի առաջարկները պատերազմը կանգնեցնելու։ Կամ կանգնեցներ։ Հետո Արցախը հանձնելու համար նոյեմբերի 9-ի թղթին ոչ մի մասնակցություն չէր ունենա, ու Արցախի հարցն էլ այդ թղթով կլուծվեր։ Հայաստանի հարցն էլ, հօգուտ Ադրբեջանի, այդ Նիկոլի հարցն էլ։ Արցախ Ադրբեջանին հանձնելու համար պետք էր այն, ինչ արեց Նիկոլը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, գնաց Պրահա ու համաձայնեց։